Չի, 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 չի։ Մինչ վաղ։ Пока, пока։ Հաջող երեխեք ջան։ Բա ես դնում եմ էտամ։ Հա։ Ռակիրովկա ենք ելել մի քիչ։ Так։ Ով Արմինեն, մեր ավտոն Վարդանում այլալան, քանի որ ես խմած եմ ժողովուրդ։ Ովոյ ավտո։ Համեր ոչ մենակ է, ես ավտոն նստեմ, դե միսիշ ձև է։ Գնացինք Անտվերպեն։ 18 րոպեից հասնում ենք։ Հասանք ահա մեր աղբոր տուն։ Ο προορισμός σας βρίσκεται στα αριστερά. Այնտեղ ամեն լուսը որ վառում է, ես հիշում եմ լավ, այնտեղ։ Դե, դուք դե միակ թափով լուսը տեղ վառում։ 100%-ով։ Այս ավտոն անցի կայնի, այս BMW-ն անցի։ Ահա, այ ես էլ հիշեցի լավ։ Ասո, այստեղ։ Որ ասեմ, լը մտին դեղ, գիտի իրանց նայ։ Կանգնած։ Հա։ Էս սա կդզենք, ստեղ տղերքը անեն պստլիկին։ Ալեն պստլիկին։ Ալեն ինչ տղա է գալի։ Ալեն ինչ տղա է գալի, ապեր։ Լավ է ուշ, քան երբեք։ Ես քո ցավը տանեմ հələ, այ ախպեր։ Սերգեյ ջան, վերջապես տեսանք մեռանք հեռախոսով խոսալը։ Բա Մարիանան ուրա։ Ապեր, դե ավտո կայացն է։ Վարդանը։ Ասա թող գա, հա, հա։ Սերգեյ ջան։ Ոնց է, ինչ ոնց։ Ավելի լավ։ Դե արեք։ Ոնց անենք, թող Վարդանը ավտոն քաշի ստե։ Հեսա թողա տեղավորցնի։ Հա։ Բայց եկեք ներս։ Հեսա թողա տեղավորցնի, հա։ Մեզի չի վերաբերում։ Այո։ Դե մինե քույրիկ, տո բարև ձեզ, բարով եք եկել։ Տո մենք էլ վերջապես տեսնում ենք։ Ճեղքելով ասնել Թերմինեից։ Բարև քուրս, բարև, բարև քուրս, Սերժ ջան, ոնց ես։ Բարև ախպեր, բարև Սամվել։ Բարև ջայել ախպեր, ոնց ես։ Ես քո ցավը տանեմ։ Անի։ Բարև ցավը տանեմ, քո խնդրենք եկե, ասա որ սաղ հեչ։ Վայ, Համո ջան։ Բարև ախպերս, բարև Մերոն ջան։ Բարև, բարև, բարև քուրս, ոնց ես։ Բարև ցավը տանեմ։ Էլի պուճուրիկ ենք տեսել։ Էլի պուճուրիկ։ Վայ։ Բարև քաղցրս, ոնց ես։ Երեխեք ջան, շուտ բանից չենք տեսել իրար, հա։ Սերոջ, հələ լավ ա որ, հələ Թերմին ջան։ Ռիմա մորքուր, Աստված օջախներդ լիքը երեխեք պարգևի, տաքություն, ջերմություն, Բոլորին։ Ես քո ցավը տանեմ։ Տարուսը, Ով չունի։ Այո, մեր ջահելներին։ Այո։ Ովից ապեր։ Մերոնց էր, մերոնց էր։ Այո։ Հեսա բան կանեն, դուռները կգաք, սկսեն արդեն երեխա ունենալը։ Հա, հա, թող ալնի երեխեք։ Ես ուր գնացի, երեխեքը աղջիկ են գրկել։ Սերգեյ ջան։ Հայ, ողջ ջան։ Ցավը տանեմ։ Ես տենց էլ գիտեի, որ ուշ կգա։ Այ չի ուզում մնա, գիտես։ Խառնված է։ Հե, չէ։ Դաժե քնած վաղ չի։ Հիմա արդեն գիտեմ, չէ, ինչ եմ անենք տունից մնում, արդեն սպասող կա, ջերմություն կա, խաղացող կա հետը։ Դու գիտես, էսի կամերա է, քեզ նկարում, հա։ Ապարատուրայի համար դժվար է։ Քեզ ա ուզում, մար։ Արա, ես էլ ոչ լաց եմ, ոչ չեմ, ոչ չասեմ, ինչ է։ Ես ով ա Նայ, ուզում ա էդա։ Ժպտերեսին հետ դա։ Ասեմ, որի մոտ եկա, եկա, գրկին, տնի։ Դե հեսա կասեք մեր տատին թոպայի, եմ ախ կիմանաք։ Այսպես լավ ելեք, միշտ Պապան ա տոշնի։ Հա։ Աղբորս էլ ա նման, բայց Օպարին էլ ա նման, հա։ Ասում եմ, համ պապային ա նման, համ օպային, համ էլ պապին։ Բայց օպային ա շատ։ Հա։ Ռոմն էլ էր երեխա։ Արի, արի, արի։ Թող մնա, թող մնա։ Հələ չէ, ուզում եմ տենամ կգա։ Լավ, մենք մի քիչ շփվենք մեր հարազատների հետ։ Արժե կրկին է երեխուս։ Ասում եմ, վրե։ Շատ մարդամոտ երեխա է, շատ։ Ես չեմ բերել երեխա, երեխային։ Ասի չես կրել թորս ունենալ բռնի։ Վախենում են գրկելուց։ Արա այն բոյով որ ստե գետին կայնացել։ Էն տակը ասի Ցածր դե։ Չէ, հա, էլ է երեխու պահել։ Ամեն մի անկյուն մի հատ արաղ էր պահել, շատ գիտեմ որ ես։ Էդի պահել եմ, ասի տակը մնացել էր, ասի։ Թեմյան, բեր, ուր ես տանել, արել ես։ Գիտեմ, Որտեղ այն վաղ վիդեոյի ժամանակ հիշում ես, որ ասացի, օրերն իրար հետ։ Մենք ավեսով անակնկալ արեցինք ստեղ ինամորտի։ Հա, այդ օրը Չէ, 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 չէ։ Ռիմա մորքուր, հիմա էլ հեռախոս մերախոս չկա, Ծալի Դինեյան։ Հիմա ասես, սա տետա-տետ իրար։ Հետև էլ չկա։ Իրար Չէ, ձեր գալը հետևում է։ Հա, հեսա Էս սրանք դուր են, էս սրանք դուր են։ Ժողովուրդ։ Նստեք։ Հա, հա։ Ինչ ա բերել, իրա ձերի գործն ա, հա։ Անուշուտ ես։ Իրա ձերի գործը։ Բայց մի հատ էլ կա, Բայց դու շատ ճիշտ ես սարքում, հա, չինացիները այդքան լավ չեն անում։ Մի հատ էլ եմ բերել, մի րոպե, բարև եմ բոլորին։ Շնորհակալություն, հաջողություն։ Այսպես որ Ֆորմուլա է, ինքը բանի է։ Ինչ ես անում։ Իմ աղջիկ։ Բայց այնց հավեսով ա սարքում Սերգենեսի։ Հեսա, հեսա, էմը գնա, հենա եկավ։ Արա, արա, արա։ Դուք Էլ մի պիտի նկարես բանես։ Նամակ։ Արեսի չեն մարտի բանես։ Դու վերջնի, այ մարդ ասի, ես մարդկանց անենց են Լսի, մի հատ էլ կոնտրոլի հարց, էս էլ ես դու սարքել։ Չէ, էսի նվեր ա։ Բայց դու ուր ես, տես բան ես սարքում ես, էլի։ Հա, Ինքը մեջինն ա սարքել։ Շուտով էդ Դու մեջինը չես Բայց մյուսները տեսար, մեջիրի։ Մեջն էլ լույս կա, է։ Էն ա, բան, մեջը լույս կա։ Մալադես, մալադես, բրատը։ Բրավո, աղբերս։ Էսի տեղն ա քեզ, լավ ես արել, տես արել։ Որտե՞։ Չէ, շատ մի պապան տնեք ես։ Թեմ, թեմ, էն մեծ արա։ Էդ մենք երկրի գլխավոր պատվալը, գնացինք։ Էդ մենք երկրի գլխավոր պատվալը։ Օ, էդը շորերը թափում ես։ Արա սա վերցրու էդ բերի։ Էս էլ փոքր։ Հələ հարց ցավոք տանը։ Էսի բան ա։ Դե էսի չուլան ա։ Ասենք այդ կամպոտ, մամպոտ, որ Կամպոտ, թթու մթու էլ է, հա։ Լավ տեղ ա, լավ տեղ ա, լավ տեղ ա, չուլան լավ տեղ ա։ Ես որ իմանամ լուսը շուտ անցնում, ասում։ Էսի սենց։ Անցնելով քաղցրավենիքի կողքով։ Ուրեմն մենք ասենք խաշ հյուրասիրենք, բայց որ Գուգոյանց տունը դու Դե, խաշ բա, տեսա, էլի։ Նայ, չնայած մենք միշտ Դե, սա էսի, բնաբաները դրել։ ասենք կա, Այո, այո։ Էս որ դե եմ բերել։ Մենակ չասես Արմենին նա։ Կորտրիկ։ Չգիտեմ որտեղից, տենց։ Հա, Դուշտի բաց։ Նոր դարակա, ինչ ես ուզում։ խամիշները։ Հա, էն է։ Իրոք նայել եմ, ես էլ եմ տեսել։ Շատ հին գինիներ, հա, պրոստը ես հիմա ինչի Ապեր, համար եմ էս ինչ ուզում։ է, 1725 Բայց հին Չէ, իրա պրայզվոստան Հա, այդ հա։ վաղվանից։ Բայց կողմից Ես պրոստը, ես ուզում եմ դուք ընտրեք թե ինչ կխմեք։ Ստե, Հով ջան, փաստորն ա։ Սենց պիտի լինի, էսի։ Էսի դուք հայկական, Հայաստան եք եկել։ Էսի որ երեխի ծնվելուց ես բացել։ Չէ, էսի մեր մոտիկներից, մտերիմներից մեկինն ա, նախօրոք առել եմ, որ պիտի եթանք։ Հա, կարող չպիտի լինա։ Չէ, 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 պրոբլեմ չի։ Նա ժողովուրդ բերել ա ձեր տուն էս, հա։ Հիմա պիտի ընտրենք որն ա։ Էսի ամենա Էսի էները։ Մեր քավորի պապան ա ուղարկել, մերսի Արս ջան։ Ապրի ինքը։ Սենց вообще։ Էդի անցնելու մարա, թե կպցնելու մարա։ Դե հələ չգիտեմ, Էդի որ խմար անցնելու կարիք Ես ա։ տեսել եմ հով, սրանից ես դու խմում։ Դե, լավ, քել է տան, քել։ Էս մարանը կմտնեն, հա, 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 էսի ուկրաինացիք։ Հա, Փակեմ էլի։ էսի։ Բեր այդպես մի հատ իշոր բան, Չէ, էսի։ գույնավոր խմողների համար, հովոյի համար էլ են արարը։ Էսի։ Դու ստե ավտո ես մտցնում։ Էս էլ եմ ես։ Մտցրել ես։ Չէ, չէ, ես Բայց մտցրել ես դե։ Չէ, դες դե միշտ բան Դե նա էս էլ եմ ես սարքել։ Մեր երեխեքի նշան դրեքին, Ինքը մոտորով է, էլեմենտը պրոստը չեմ դրել։ Հա, սենց սիրուն ֆռում է, այս շիշն ա վռնում, այս սենց։ Կամաց էլի, բայց իհարկե, կամաց ֆռում է, տարոսիկներն էլ ստե կախած, հա։ Ակը ստից է ֆռցնում։ Հա, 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 ակը հեն է, սենց, սենց։ Օպա, օպա։ Հա։ Ակրոպոլ։ Հա։ Ասեմ ավելին, ձիերն էլ են ստե։ Խնդրեմ։ Bonjour, ստե։ À la maison։ À la maison չէ բլի էլ։ Այս սկրի սա ստե սատկի։ Օպա, չի կապի։ Գնդակ, գնդակ ասա։ Գնդակ։ Վարդան գնդակ է կպել։ Այս վերջի մնաց ձեռս, ախպեր։ Ես ոնց եմ բացում։ Ես ոնց եմ բացում։ Խայտարակ եմ ելել, հա։ Չէ, չէ, խայտարակ չես ելնում։ Ոնց եմ բացում դա, ոնց եմ անում դա։ Չէ, բան, դա եթե վերև բացեմ։ Կապեր ես։ Այ չէ, բան, մի բան վերցրեք, ինգերս։ Հա, չէ, էն արաղն եմ գարում, չէ, հեսա կբացեմ։ Հա, դրած աստե, այսա։ Չէ, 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 էս տվեք, ալեք։ Արա, ես շատ կապեմ։ Չէ, չէ, էն երեխու արեթի մի վարքյան։ Հե։ Լսե, եսի քաղցր է, Սերգեյ։ Եսի քաղցր է։ Բայց դա ինչ հավեսին բան է, տենց հով ամառ էլի ստեղ հով, հով կգա։ Կարելի է իջնել, նիժակ են փռել քնել ստեղ։ Հա։ Էս գազը կա, ամեն ինչը կա։ Բաստում է կա, խմիչքը սա ստե է։ Խմիչքը լիքն է։ Կեր խմի կեվար այլուր ես էդում վերև։ Հա, այն էլ է։ Ա, խմիչքները կան։ Շատ լավ է։ Դու շատ լավ ես, հա։ Սերժ ջան։ Ես նպատակով պահել եմ։ Թե եմ։ Ալա քեթի ապեր, քեթի արի վերև։ Թեմը։ Տարե պայմանա եկավ խորնապայ, չի գտնում, գնա գտնի։ Եկավ խորնապայ, որ չվերցե խմեն չի կարող գտնի։ Սա գտավ, 200 շիշ բան գտավ, այդ մեկը չի գտել։ Ես տվես թևից տակ ասում գնա, հեսա գալում եմ։ Բա։ Այդ պադվալային տեղը այսքան գրամ խոնավություն չկար։ Բա, ասեմ դաժե ամառը որ շոկը ինչ ես մի հատ լիժակակցես, շատ հավեսում։ Այնտեղ դիվան, կրեսլոներ։ Բայց մենք այն անգամ որ եկանք ոնց որ կար այտենց ինչ-որ մի բան Բա ինչ ասես կար։ Հանե թափել են։ Էս երեխեք իրանց ավտոներ էս, պապուշկեր, բան։ Այ ապրես, հա, ավտո Ավտեկայի գարաժ եք սարքել։ Ավտոյի զապչաստ կարին անցած անգամ որ մտանք, հա։ Չի կարել։ Ես այնտեղ գազը, ջուրը կա, գազ, այնտեղ է, էп դասից գալիս էին ուղիղ այնտեղ, էպած բաները։ Ռիմա մորքուր, ժամը 9-ն է, քեզ որ չենք հանգարում քնելու ժամերին, մամերին։ Ես մինչև 10 եմ ուզել։ Հա, տենց, լավ, մաման էլ մեկ էլ տեմ է ժամը 11-ին սենց, մա, սենց ծիխարի էդ մա իրա սենյակ։ Հա, եթե գիշերը լավ քնած չէր։ Ռոմը նստած էր դրան այն ես Քթավ բերեց, քթավ, բայց ինչքան խորն էր պայը չէր գտնում, ինք իրա պարածը չէր կարող գտնել։ Էսի որ երեխեն հիշում եք, պիտի ծնվեր, ասեցի այդ Մենք որ եկանք, էդի այնտեղ էր դրած, այն անկյունը, որտեղ ինչ որ միտեղ դրած էր։ Էսի ասի պիտի պահեմ, մեկը Պայլա ախպերս, պայլա մեր։ կտեսնում ենք։ Այսքան մնաց է, բայց այսքանը Այդքանը կա, կես լիտր ինչ է, կես Հա, հա, կես լիտր հա։ Ինքը քանի լիտր է, 3։ Հա։ Հա։ Էս էլ է ինը վեր ստացել։ Դա ոնց սովածն է։ Տուրիստ է, կանցի մեկ տուրի։ Բա, Բա ինչ անենք, հե։ բա ինչ ես լացում, կաղա ինչ ես ուզում։ Սոված է, սուշի կեր։ Պապին սուշի ա սարքել։ Պապին ինչ ուզեց, սուշի չի ուզում։ Մետ էլ կան։ Այլ կերպ չի կարող։ Ամա չէ, չէ, գա, Բա, նավը ընդեից քշեցիր, նավը բերից տե կայնցեցիր։ Որոշանակ կեթա, Արյանան ասում է, ես նավի մեջն եմ արդեն։ Կապիտան Կարաբլյան։ Դուր է մեջտեղը նստես, որ համ էս կողմից։ Մարջան, դու ո՞րն ես շատ սիրում, իմ աղջիկ։ Ո՞րն եմ սիրում, մի րոպե ասեմ։ Եկեք, եկեք, Ես սրանցից սիրում եմ։ Էս էլ հաստատ կհավանեմ։ Ինձ թվում է էս էլ։ Մենք հեսա իրար հետ կվայելենք այդ։ Էս էլ լավ է։ Ես բոլոր տեսակի սուշիներ եմ սիրում։ Հարսայի մոտը մարդ Չէ, իմ աղջիկ, այն մեծ բերեց։ Չէ, մյուս հարսիկը, մյուս հարսիկը։ Ես չգիտեմ, դուք ասեն։ Ես հիմա ցույց կտամ ոնց չեն ուտում։ Ոնց են բան քանդում էդի չեն։ Չէ, ախպեր, չէ։ Ասա ցույց կտամ ոնց չեն ուտում սուշին։ Այսօր ոնց ես սկսել ուտելը դու։ Եթե ես սկսա ուտելը, իր համար էդի վատ է։ Չի հասցնել ուտել։ Ռիմա մորքուր։ Իմ կյանքի նպատակներից մեկն է այսպես ջահելներ հավաքվեն իրար վրա։ Ապրես, ապրես։ Այո։ Օտարության մեջ գոնե իրար հետ միավորված լինեն։ Ապրես։ Երեխեք ջան, Այո։ Աստված ձեր հետ լինի, ախպերս օջախը չեն լինի, Ռոմիկ ապեր։ Թող մենք մեծերով օրինակ ծառայենք, այս ջահելները իրար հետ շփվեն, թող իրար հետ։ Այո։ 100%։ Մայրանը։ 100%։ Շուշուտ պետք է գա։ Հա, ու իրար բանա, ինա տանեն երեխա, շատ երեխա բերեն։ Ինա տանեն իրար, ասենք։ Դու աղջիկ ես բերել, ես տղա կբերեմ։ Հա, երեխեքը Դու շատ։ տղա ես բերել, ես աղջիկ կբերեմ։ Այդպես իրար ինա տանեք, էլի, ձեր։ Ով ամենաշատ երեխա։ Այո, այո։ Այո, մրցեն։ Հա։ Բոնուս, ով շատ երեխա ունեցավ, տուն կտան։ Ո՞ւմ դնա։ Դե նստենք մի քիչ սեղանի շուրջ, կմիանանք, հետո զրուցենք։ Ոնց լինի։ Նստի աղբերս, նստի։ Աղբերս, օջախը չեն լինի, եվս մեկ անգամ ասեմ։ Ռոմիկ ապեր, Գունս բարի։ Դե, բարով տեսանք, բա։ դու ուզում ես խմել? Քեզ ինչ լցեմ։ Բա քեզի մի քիչ դից։ Խմում, հա։ Պապան։ Լսեցի՞ք թե նայ։ Խմես մի քիչ։ Հա, բա չի թողի։ Այո։ Բարով տեսանք։ Եվս մեկ անգամ։ Բարի դու քուրս։ Հարազատս։ Ձեր օջախները։ Այով կլինի խմել։ Օջախները, էս փոքրերից բռնած մինչև եթե վատոր չունենաք, բրատան, սրտանց եմ ասում, մեռնեք կյանքից։ Պապ ջան, բարի սենց բա ասա ամոթ է։ Բոլորը, բոլորը, Հով ջան, ես էլ եմ ասում, բարով եք եկել։ Ներեք, ես չեմ խմում, բայց միանում եմ ձեզ։ Չեմ խմելու մեկը։ Ասենք, հարազատ ելնելուն արունը կարևոր չի։ Այո, աղբերս, այո։ Մենք այնց օրերում իրար հետ ծանոթացանք, շփվեցինք, մտերմացանք ու իրոք հարազատ եք դառել դուք մեզի, ասենք, դրա համար էլ Մենք դրա համար ուրախ ենք եղբայրս։ Բարով եք եկել։ Ռոմիկ ապեր, Ռիմա մամա։ Լավ ելնեք։ Սերժ ջան, ապրես աղբերս։ Դուք ապրեք։ Ապրես, որ սենց լավեսին ընտանիք եք։ Ես երբ տեսել եմ, սենց եմ տեսել, սրանց հետո, այս այդ տեսել եմ, տենց էլ մնաք, նատուրի չջղայնացնեք ինձ, այս սենց էլ մնաք, ոնց որ կաք, ես էլ կյանքի մեռամ, ադուշի եմ ասում, ոնց որ հարազատի հետ եմ խոսում, Սերգեյ ջան։ Հետի դու, Հով ջան, թեմային ասա, սաղ կոնտրոլը թեմայի ձեռքում մենք ով ենք ստեղ։ Թեմ ջան, ոնց որ ասա, կոնտրոլը ձեռք պահի, նորմալ։ Այո, Թեմ ջան, լավ ելնեք։ Ես ձեր թոռները եկան շատնա, որ սենց։ Երեխեք ջան, բարի ախորժակ։ Իմանաք, որ Քիտիկդ բեր, քիտիկդ բեր։ Սենց բարի, բարով տեսնում եմ։ Մեկը չեք է։ Չխանգարեն։ Ես շիշը դրենք ստեղ։ Էս հիմա այնտեղ ինչ տենում է, մենք էլ ենք տենում։ Լրիվ նույն բանն է։ Հա, ճանչդեմ որ ոսկի չտենա։ Ինչ է։ Սետնոպա։ Խաչ, Խաչ ջան, դեսից որտեղ ան, չեն ասի գժվեր ես, ապա։ Ես տունը մեկ-մեկ որ կռիվ եմ, հա, վարշե նայում, ասի գիժով, հա։ Չէ, չկա, հա, точно։ Ինչ ես ուզում։ Հա, բալկա։ Նայ։ Դու մենակ ես դու մենակ ես։ Ավելի ճիշտ չէ, չես ասում։ Դու նկատել ես, հնա ձեռ կա, ինքն էլ ասում։ Ամենավերին։ Ես քեզ կասեմ։ Երևի այն նկարը, հաշվի Հա, սենց, սենց է, չէ՞։ Էս կողմը լիֆտն է, որտեղ ինձ էլ լսում ես։ Ստե լիֆտ է։ Արի լիֆտի մեջ։ Հա, հա։ Լավ, աջ կողմի վրա այն բանը դեմի կնոպկի կտենում ես, ամենավերևին ես։ Այդ ձևը պրոստը մոտիկ է։ Ավելի մոտիկ է։ Հաշվիս, հա, մի։ Էկրանի վրա։ Մի բռնի, մի բռնի։ Դու պրոստը դեմ։ Դռները բացված։ Ոյ, քո տիրոջ։ Գնա, գնա։ Այ, դեմի դու։ Մի հերի պատի վրա է, առաջ գնա։ Արի առաջ, հա, արի, արի։ Չէ, չեմ ուզում։ Չէ, հանգիստ արի։ Նա ուզում ես ձեռս բռնես։ Չէ, արի, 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 արի։ Արի։ Մոլագասի սերիոզ։ Չէ, չէ, հանգիստ արի, հանգիստ։ Այ, իմ աղջիկին, բանա, գիժանք, գժվել է։ Ուզում ես առաջ։ Սիրուն օրո։ Օգնեմ մի քիչ առաջ։ Չէ, չէ, Օմար բալկոն է։ Չէ, չէ, կգնի։ Ինչքան է եղել, ես բրթել ենք, այս թռել ենք։ Իսկական ես եմ շել ավտոնոպար, հեսա 60 Վերտալյոտ ա գալի։ Լավ, հələ կամաց, կամաց առաջ գնա։ Կամաց, կամաց գնա առաջ։ Հանգիստ։ Բռնի։ Ալա լնգնում է սա տես։ Շատ վախենամ։ Արմինը էսի վախեցավ։ Երկու ամսով։ Արի, քնավ էլի։ Էլ էլ էր։ Մեր երեխեն, խաղացող երեխեն քնած, մեծ երեխեն խաղում են։ Հեսա զապիսը կդնեմ, կդնեմ, չէ՞։ Մենք լիֆտի մեջ։ Քայլի, քայլի, քայլի։ Դե բաս հիմա հո, թեքվի հակառակով, ու այդ պլանկի վրա սրվի։ Հա, պաշտ, պաշտ, չի ստանում։ Էս մտակավոր է հայրը, ինքը մտել շատ իրական։ Ձախ կողմը, նայ, հա, Մեկը թեթևանա։ Հա, կմտեք թեթևանա։ Այ մարդ չի արվում։ Շատ առաջ չեցած։ Արդեն բալկոն ես։ Ես արդեն հասել եմ։ Եզրին եմ հասել։ Գնաս։ Դա ուժեղ տղա չէ։ Չէ, այնքան մարդ տեսա արդեն թռել եմ, իսկականից արդեն վախ կա։ Մեր սաներն բրթեցին, ընկավ, շատ գեժ է դա։ Մարդը, այս է ոնց են թռնում։ Դա որ չէ, բռնեմ։ Ա, չէ, պայման, այս ան։ Հետ գնաց։ Եթե թե քիչ եմ որ մոտ ճարում։ Դե մա վազի չրի։ Բայց հետաքրքիր։ Վարդան վաղը հարսանիքի ենք։ Ջուկի ջոկ ես, ոչ իմանա։ Ինքը կանգնած է։ Դե նույն ոնց է իջնում հանգիստ։ Հա, ինչ էլ ա, սոչնում եմ։ Սես պետք է անել։ Բայց ես վերջը ադրենալինը զգում ես։ Բայց բան բան։ Հերս կայլեն եմ։ Օրհնեցեք սիրում։ Բայց չէ, սենց որտեղ լավ չեմ տեսնում։ Խաբարա։ Հա, խաբարա, սենց մի քիչ էլ քիթեր գնաց։ Բռնի։ Մի քիչ էլ ձգի, որտեղ ես խաբարում։ Այն լիֆտը երկրորդ մեջ ամենավերևից։ Բայց վրա է։ Ալիֆտի դուռը չի բացվել։ Ինչ առաջ Հենմա, հենմա, Արա մամա ջան, Աղջիկ այն չեմ կարող։ Մեկ է, Վարսիկ, մեկ է նայ։ Չեմ կարող։ Ասես Արա մի փետա։ Հա, արա գնա այդ փետի վրա։ Չէ, չեմ կարող, չեմ կարող։ Գնա, գնա, գնա։ Ոչ մի Հա, մեր տանիքը ստոլի վրա է։ Մի քիչ գնա, հա։ Չի գնա, բայց Ձերը բռնի հանգիստ արեք։ մի քիչ, մի քիչ։ Արջի։ Էսի, արա։ Գնա, գնա, գնա։ Ալու չեն ասում, զրա բռնի։ Գնա, գնա, ծեր։ Գնա, գնա։ Գնա, գնա։ Ծեր գնա։ Էսի կգնի ցածր։ Բայց Ասում եմ պույտը դնեմ չընկնի ցած։ Իրար հետ գնանք։ Ասել այստեղ բաց։ Իրար հետ գնանք, ասա որ, ասա իրական էր սա։ Արմինե, երեկվա ընկնել էր վատ, թե այսօրվա։ Երեկվանը։ Երեկվանը։ Բայց էդի պիտի այդ էս նկարել, որ բան է։ Պապար ձեր մեջ կորում է պուլտը նայ։ Մեծաձեռ։ Հա, սիրուն Audi է կայնս։ Մտին է, արի։ Բաց, բաց, չէ, չէ, չէ։ Դու նկտա, չէ՞։ Ասի, ծխի մեջ վերցի վրա։ Հիմա պրոստը սպասի, Հələ մի երկու երեք անգամ սխմի մինչև զանգը լսես։ Չի գալի մինչև պատը։ Չանգերեմ զանգը պիտի Հա, եկա։ Պրոստը կայնաս մնա։ Չէ, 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 չէ։ Ուզում ես լավ, հել դուս լիֆտից կանեմ։ Հել դուս, հա, զգույշ եղի։ Զգույշ եղի, լավ, հələ դե նայ։ Հələ ձախ նայ, հələ ձախ նայ։ Հələ ներքև նայ։ Հակի, հələ հակի տեսե, հələ տեսի, հակի շշի հələ։ Հակի, հակի։ Արա եկան, օրո, այդտեղ եկան, օրն տեսա, տեսա։ Եկան, եկան։ Մենք երևի կրավատ ջարդերի մա։ Հələ դեմդ նայ, Վարդան։ Հələ մի հատ թող նստեմ դեմ։ Օրես ինչ է տարկի բանը, ջիգո ոնց է։ Արա, Սերո։ Հələ Ասա, ասա։ Հələ որտեղ է դա։ Վարդանը բայց կլևի տանում։ Վարդանը բայց կլևի տանում։ Ես ասում եմ, այս քթիս տակից մի պուճուր երևում է, որ վերևես նայում չի երևում, բայց տակից որ սենց ես անում, մի տակի սենց նոր տարի է գալիս։ Հիմա հետ հեքվի, էն ա լիֆտը։ Նույն բանն է։ Հեմ պլան քայլի առաջ լիֆտի մեջ, բայց մրմրտի լիֆտի մեջ։ Ահա, վсё, հիմա հետ վրա։ Արդեն իսկ հիմա սխմվել ա։ Հիմա դեմը նայ։ Հա, լիֆտը բարձրանում է։ Ա, ցտես։ Բաները առնում եք վերխերը, մեծ շավանեք։ Այ, այ, ցածր տեղը չի։ Հանգիստ առաջ գնա։ Առաջ գնա, պա։ Ես քեզ ասացի ոչ։ Երեխեներ։ Կայնա փողեք իրանք ընկան կողմը, հենա։ Ոչ կայնա, ոչ բանա, վրա հենա։ Ձեր համար ինքը լավ չի, դուք օգտել Հա, ես կան ջիգոյ ախպեր, որ բացում, ասում ես, յա։ Դիգե շատ ջիգոյ։ Բայց չբրտեք մենք։ Չէ, չէ, չէ։ Գնա թռի։ Չէ, իսկական։ Հələ չես թռե, պա։ Մարմնի թողնաս որ չընկնի։ Հələ բան արա։ Քու կոլեգայի վիդեոն է։ Հեսա, հեսա։ Այն թոմատ է թայ իշնի մի քիչ։ Հանգիստ գնա արա։ Այ քո չէ, չէ։ Արա շատ ջիգոյ։ Դե անես։ Չէ, չէ, այստեղ։ Դե չպիտի։ Վայ, մամ։ Մամ։ Նալյա, ինչն է, հեսա քու հետ մեկը ասնի։ Լևկանի նախողն է։ Չէ, չէ։ Ինքը բավական չի կայ։ Նստում ատել։ Մաման արդեն պարտվեց։ Բայց մալադես, մամ։ Հել, հել։ Բախից վերև ա նայում, լիֆտի մեջ է։ Ոնց բաշի։ Ստեից արի նայ։ Բռնում եմ այդ լիֆտից։ Հայ, ես մի բայ ես։ Մաման արդեն հանձնվեց։ Մի այն ground-ի վրա, որ գրում է ground-ի չի ներքև էլի, հույս տվեք, հա։ Այն որ գրում է ground, այդ դրա վրա կլիկ արա։ Բայց որ նայում ես, Հիմա սպասի մի վայրկյան, մինչև իշտի դռները բացվի, ձախ կողմ որ թեքս հիմա։ Ձախ թեքս։ Այ դրա վրա սխմի, որ գրած է մեկ անգամ սխմի, որ բացվի, Չէ, դե Չէ, չէ, դուրը զգուշ եմ բացվում, Բացվի, էլի սխմի դրա վրա, այդ ձախ կողմի սխմի։ Երկու անգամ արա կլի, հա, Մի քիչ խարավ է, դե քիչ մի աշխատի։ Հələ ինչ ասկոներ կա այդ տղա։ Լիֆտի դռներ բացացավ։ Երևի շենքերն այ Դուբայում ես։ Արի, դե այն Տրուբենի։ Արի լիֆտը մի հատ սխմի այդ կրոկի։ Ներսից է, ներսից։ Ներսից է։ Չէ, չգիտեմ, չի, այս թազա բան է։ Թազա բան է։ Ժողովուրդ, հացում արի կողմ երեք։ Արի լիֆտի մեջ։ Հələ մտի ներս, հա, հələ փորձի բացի են շկաֆը, ինչ է։ Բայց կերավ, ես միացել Երկու անգամ սխմի։ Ես կերավ։ Մտի պիտի մտնես ներս, Հələ այդ կնոպկերը սխմի, ուզում ես այդ ցուցամատ։ Ես դրեցի այդ լիֆտի Հա, սխմի այդ վեցը։ Բացի, չէ, դու Էսի վիտամինի մեջ է, սխմի վեցը։ Վեցը։ Չանես դու։ Հանգիստ է։ Նա, ուղղակի հերի դուս։ Էս տրոմաքս։ Հանգիստ է, պրոստը։ Նայ։ Հենա, հələ մեծը նայ։ Դեմը նայ, դեմը։ Ինտերնետ, ինտերնետ։ Քշել եմ։ Ո՞վ է լոջիկ։ Էս մարդը։ Է թռնող է։ Իրա սամոլյոտն եմ քշել բանը, հա։ Ոչ, իրան դրել ես, ինքը Հա։ Քեզ էլ ասում ես ինչ խաղալիք ես բերել, խաղ։ Միացրա։ Բելգիայից է։ Ում էլ փեդի վրեն, հա։ Ասում են այն չտնես, ասում են այ գիտես, ասում են գիժ ես, այ անում ինչ թռնել էլի։ Բարկած մնում ասում է գիտի մեռել է։ Ասում է բարկած մնացել, ասում է գիտեմ մեռել եմ, ասում է։ Արա չի նկարի կապել։ Սրա վատել է, որ կարաս հեշտ ջարդ ես։ Դեսանտ է, թռնում, հələ, հələ։ Բայց պայք վրեն ախր։ Որը թռավ։ Այս նկարը չի պահել։ Գորել է, գիտեր պիտի Սուպերմեն անել։ Արա գոլ։ Հաջորդ օրը Սուպերմենի բանով է։ Օ, բեսամ ճղվել ընկել էր։ Հեշտ է ախպեր, դա կոնկրետ չրփու է։ Այս բան դանդաղացնում է, բեսամ տա է թռնում էլ։ Կերտորեն չաշխատեց։ Չէ, ասի, ասի, արա չտրես։ Ու մնաց։ Նա դու պարկած մնաց։ Ընկեր, բայց տես, ես էլ ինձ գցեցի հետ լիֆտի մեջը։ Յանի գցում եմ ինձ լիֆտի մեջը։ Լավա դեմ չնա։ Լրիվ անջատվում ես ախպեր։ Հա, վերջս։ Արա, կա որ տենց ջունգլիների մեջով եթեմ է տես։ Հա, հա, տենց բան։ Վախեցար նստար։ Հետո ինքը այդ հոսանքի գնի մեջ մտնում է փողոցի մամլման փողոցի լուսավորությունը, տելևիզորի փողը։ Ապեր ցրորվանք սենյակներով քնելու Բարի գիշեր, բարի ժամանց, Ապրես։ խորը քնեք։ Այո, այո։ Պայծառ երազներ տեսնեք։ Ապրես, ապրես։ Վաղ առավոտ չթռնենք, տենանք։ Հələ դրամ իմ կաբինետը որ մեկն է։ Առավոտը որ ժամ։ Գնացինք վերև։ Հաշվելով եթամ։ Մեր մի սենյակը ոնց է ստե, հա։ Հա, ձեր համարը, բայց կարող եք բան միացնել, մի հատ մոծակի դեր միացնել։ Մոծակ որտից էս ցրտին։ Սա որ բա կա, որ Չնայած ցուրտ չի։ Բալուս ապերս։ Արա շատ լավ ապեր։ Մի այլ կարգի։ Էս ինչ հաց էին ուղղակի քեզի։ Թեմս։ Էսի այն որ սաղ զարթնում են, Արա ասում է, հիմա իջնեմ, թե չիջնեմ, իջնեմ, թե չիջնեմ, ելել են, թե չեն ելել են, իջել եմ, թե ասում է, ահա, դա տես առաջին տվեր մեջ, դուխով ես էի փաստորեն։ Հա, բայց ես մի քիչ առաջ հələ խանութ չգնալ, ինադու մի քիչ բարձր էի խոսում, որ Լավ ես արել։ Լավ ես արել, ապրի։ Ես չէ, շուտ եմ ելնում, սկսում եմ այդ վիդեոներ, տես բաներ։ Ես էլ մի հատ ժամանակ չկորցնելու համար։ Բան գցեցի, երեկվա այդ սարքել է։ Դե սպասենք, մյուսները քնեցել են։ Լուսոն չնայած, հեսա ելել է, հա, հեսա իջնում է։ Բալուս, բալուս ժողովուրդ ջան, բալուս ժողովուրդ ջան, ելել ենք, տենանք Սերոժն ինչ ա գնացել, ալցի էր գնացել։ Հա ջան։ Մեր անձրև ա գալի, պրոստը մեր հայաթը Գոքորենց հայաթից մեծ ա։ Ասի, ուզում ես մի հատ կարաս ժողովրդին ցույց տաս։ Հələ մի հատ, հələ մի հատ, ես դե ճիշտ ասած նորից ենք նայում, ստից, բան, այս վիտրաժից ենք։ Մի քիչ ա, մի քիչ ա, մի քիչ։ Մի քիչ, հələ բաց ա, մի քիչ։ Հեսա։ Սենց սեղանը երկարին գցում ենք, 21 հոգով, 22 հոգի։ Ես նույնիսկ տեսա այն հարևանութն դե բաներ սարքես, այն ծածկ է սարքել, կայնը նայում էր, թե մի դուր գալիս է, դու չէր գալիս, չէ՞։ Չէ, հա, պրոբլեմ չի։ 21 հոգի նստում ենք։ Այո։ Չէ, լավ ա, ապե, շատ լավ։ Գոնե կա։ Քաղաքի մեջ։ Գոնե կա։ Քաղաքի մեջ, հա։ Գոնե կա։ Կուխնին, ის ինչ ես դրես դե։ Այս ռազմերի։ Այս ասում գնամ սարքելու։ Այո։ Էս էլ դու նոր ավակեցիր բերեցիր, էս Հա, մեր բախչինն է։ Մեր բախչինն է։ Բա։ Էս ծաղիկ ասը, էն է թանը։ Էս է թանը։ Այո։ Հա, էս էլ ինչ ա։ Հա։ Արդեն։ Երեխու տեղ ես դրել, գնա էս բեր, գնա այն բեր։ Համ ջան, երեխու տեղ չի դրել, տենց ա փաստորեն։ Էս էլ մոմը, բայց բելգիական ա։ Չէ, Մոմը։ ռումինական ա, չէ, ռումինական ա։ Հա, Էսի Գերմանիայից չէ, առա։ Ստե ռուսական խանութ ունեք։ Կա, հա, լավ, կա, մի հատ հիմա նորից եմ սարքել։ Դուք, պրինցիպի, ունեք շատ հայկական պրոդուկտներ ստեղ։ Մենք Հայկական Հունաստանում, խանութ ունենք։ Հունաստանում չունենք տենց մի Հա, գիտեմ։ շատ ապրանքներ էլի հայկական։ Ջերմուկ, կոնյակ։ Չէ, ստեղ հայկական խանութներ կա, լավ։ Շատ լավ այդպես ապրես։ Բան պակաս չի ստեղ Հայաստանում։ Լսի, բայց անձրևը, բայց տաք է եղանակը։ Հա, լավ տաք է։ Հա։ Ոչ բան նեղություն չես քաշում։ 13 աստիճան։ Եղբայր իմ, անձրև ամեն։ Գիտի։ Ու ամեն օր անձրև։ Դու անենց լավ եղանակ էր, դուք հետներդ Գերմանիայից Մենք բերեցիք։ Գերմանիայից բերել ենք։ Երկու օր շատ լավ Հա, եղանակ։ հələ ասում եմ, էս ինչ թարս Բայց բան ա։ Աթենք 16 է այս պահին։ Դե Աթենքի հետ չես կարող համեմատել։ Հետո 21, 20, 22 ու արև։ Իրան որ ծաղկում է։ Ռամասկանաց իջակեկակ, հա։ Լավ քնեցիք։ Չէ, ոչ մեկը, ոչ մյուսը։ Խմում եմ ուղղակի Ստեղ վիտամիններ կան։ Ո՞վ ա ավտոյի Հա։ պարինգը, բայց որ բերում եմ գարաժի դեմը, արդեն ձրի է, դրա համար առաջ տվեց։ Ձեր որ գարաժի դեմն ես կայնում, Հա, ձրի է։ պրոբլեմ չկա։ Այնտեղ։ Էհե։ Հələ մի Ավտոյի կեսից ավել է, եթե երկրի գարաժի գլխավոր տակը։ դուսը։ Բայց համ, այս ծառի վրա մի հատ ճյուղ ա աճել։ Հələ ուզում եմ ցույց տամ ձեր հետևորդներից։ Ընձի կարան բացատրեն էդի Էդի ոնց ա որ ծառի վրա։ Արի մի վայրկյան հելնենք դու։ Հələ կերթանք դրանք։ Հա։ Անենց հետաքրքիր բան ա, որ ասենք մենք դրա բանալի հետ։ Ուրեմն Goedemorgen։ Ուրեմն թեման այս թեմը որ եկալ ենք, այսենց ճյուղ էր բերեց այս ծառը, Հա։ այս է։ Հա, խնդում էի վրան էլի, բայց հələ նայ ինչ տարավ, հələ ստե նայ։ Հա, էդ ինչ է այդ գույնի։ Էսի լրիվ ուրիշ ծառ ա, նայ ինքը լրիվ ուրիշ ծառ ա։ Նայ։ Ապեր, հա, տարբեր է։ Հələ ստե նայ, էս մի ճյուղ է ու իրանն ա լրիվ։ Հա, ոնց է էլ տենց էլ է։ Բայ բայ։ Բա։ Հանելու կա, ոչ մեկ չի կարող ասի, էդի ինչից ա։ Էս էս ձև ա, էս էս ձև ա։ Մի ճղի վրա։ Ու պրիտոմ քոքը բան այլ է, գույնը թափել ա։ Թե այս տարի բանն է տենց, ինքը նայ լրիվ քոքը։ Չէ, լավ, հələ ասենք այտենց։ Նայ, էս մի վետք են գալիս է ուրիշ։ Հա։ Մնացած ուրիշ։ Հələ նայ։ Ոնց էլ է տենց անենք։ Ճիշտ ասում, ժողովուրդ ջան, գյուղատնտեսն է մեր մեջի։ Էս տարից է։ Հիմա ասենք սրանից է, այդ մի ճյուղը, բայց դա սրանք ինչ պիտի արած ելնեն։ Փոշոտում ա կատարվել։ Փոշոտում, լավ ասենք փոշոտում, թե ամբողջ։ Հետաքրքիր է։ Էս ինչ բան է սարքես դու, որ քաղաք այնի օվտոն վրեն։ Հա, այդ բոքսը ես։ Դու ես սարքել։ Հա, յուղ փոխել է, բանա բերում ենք մեր հիմա երեխեքը ընկերները բերում են ստեղ են։ Հա, հետո որ պետք լինի, դիտից կարող ես հանես, որ իջնի ներքև, թե Չէ, էլ ներքևը դե տեսար ինչ ենք արել։ Հա, էլ չենք օգտագործում էդի։ Հա, բա ինչ, հավել ուղիղ կկայնի ավտոն, էլի, Հա, բան չէ, հա։ թեք չի կայնի։ Հա։ Ստե պարկինգը մի քիչ խնդիր է, էլի։ Սա ավտոներով, հա, բայց մերը տեղավորում Տեղի բնակիչներին թույլ չի տվացնում կայնեն։ Չէ, տեղիններն էլ, օտարն էլ։ Ասենք ուրիշ տեղի ավտոն, Այն, պարտադիր դե, պարկինգ։ վճարովի է։ Ստե լրիվ վճարովի է, բայց մենք որ ստե գրանցված ենք, մերը ձրի է ավտոմատ։ Հասկացա։ Բայց որ սենց գարաժի դեմը կայնի, որ տեղի ավտո էլ ուզում ալնի, էլի ձրի է։ Ամեն սարքել։ Պետությունն է որ տեմը մեջը փող կա, ասում են, դե լավ, բերեք փողը սարքենք։ Չափել ձերա։ Թեմ ջան, չայ, կոֆեն հասկացանք, բլինչիկը։ Իրար հետ խոսում է։ Իրար հետ խոսում է կոմբինացիա։ Իրա մոտ տենց է, համջան։ Ապրես Թեմ ջան, ապրեք։ Բոլորը մեկում։ Ինքը հələ արթնացել է, ինքը բաղնիք։ Հանգիստ նստենք մեր ամեն, սա որ կա բարձր ձենով խոսել, վրաց կզարթնենք, մի կիսա քնած ենք, էլի թողեք քնած մնանք սենց։ Դեմ պապան մաման քնած են, թե չգիտեն որ զարթ։ Բայց ուշ են գնացել, ապեր, երեկ իրանք ուշ գնացին։ Չէ, բա եթե մենք դուրս ենք գալի մարդկանց։ Թեմ ջան, դու։ Հա, դե մի։ Այ դու ապրես։ Խնդրեմ։ Չէ։ Կարևոր բան է։ Թեմ կարող եմ ձեր կոֆե բերես։ Ուզում ես։ Չայ։ Դե բա մի բան չխմեմ։ Չայ խմի դու էլ ապեր, կարևոր բան է, չայ լավ չի։ Դե ինչ ուզում եմ դնում եմ։ Հա։ Ռուշկա է։ Լավ երազներ տեսել ես ով։ Բրատ, որ իմանամ, գործիքներն ունես, են ռուշկեն, ինչ Է, լավ որ ասում չէ հավատում։ Մի հատ բան, ալի մակիոն ձգի բրա։ Չեմ հասկանում դեռ։ Ասում այդ համ գործիք է, զանգեք, ասեք, փոքր գործ կա, կամ անենք։ Հեսա ես էլ պիտի ձգեմ, որտեղ կընկնի նորից գիշեր կթռնենք սա։ Այդ դուռը, մեր այս տունը ինչ արել ենք, այդ դուռը չի փակվել։ Չեմ հասկանում։ Այդպես զգացում, որտեղ գալի քերում է ճանա։ Հիմա դա անենք քեզի ներքևը։ Հա, գործիքների համար։ Դու տարանձին դες գործիքները վերցեմ։ Քանի պաշկա ռուշկա արե։ Ռուշկեն նորմալ է, բդի ձգվի։ Նորմալ չի, հին է, լրիվ փոխել է, դու չի փոխել։ Ախր Թեմոն ինքը որ իդեալական ամուսին է, արա, գիտի ամեն ինչ իդեալական ամուսին։ Հա։ Հիմա ինձ հարցրա։ Դա բարձր էս էսի զավտրիկի սեղան է, սենց մինչև ընդ։ Էս ինչ ա, բա որ մորս տուն է թաց։ Էն ընկերս եկել է։ Ես քո ցավը Քուֆտով, զդով խորովածով զավտրիկ։ Հայկական զավտրիկ։ Ապեր տես մենք գնացինք Հայաստան, Հովայ Նարեկին կնքելու, դե հույն էին։ Մեր ընկերները չէ թողնալը։ Առավոտ ելանք, մաման սենց տորես էր ասում, էս հույն ասում, ժողովուրդ, գիշերը սեղանը չենք հավաքի, ասում, չէ, ասա, շատ եմ, գուլն ելնում է։ Հա, մաման էլ է, որ էթա։ Այդ քաշի հետ մցրա, մցրա ավելի։ Իսկ այդ պուլտով է։ Բանի դուրը։ Ախպեր, են գիշերը բանը երազից էր եկել։ Էն ընկերս է գնում իմ ընկերս։ Արա վերջն է էդի։ Հենա, հիմի զայրատկա դրած է, այսօր բերեմ Մարիանան էլ դրի, չդրեց այդ խնդիրը։ Մենակ Մարիանան ա։ Հեսա հագնենք ելնես դուրս է դրանով։ Դա։ Չէ, ես նոր կիրա դրանից։ Դրա համար դերի էլ ես կարող այդ հասկանալ։ Բայց որ գալիս ես տուն հանի, որ թե չէ տփոս կուտես։ Հենց եկար տուն պիտի հանես, որ տփոս չուտես։ Հələ տենանք ով եկավ։ Անձրև է գալի։ Օ, հազար բարի, հազար բարի։ Ով եկավ, ված էր ումար։ Ոնց ես ախպերս։ Եկավ, եկավ։ Բանը զապաս։ Ահա, տունը որ ասում լսվել, ալու ցավը տանում։ Սեղան եմ դրել, կաս մի կտոր։ Սա ասել սեղան եմ դրել, կաք մի կտոր զավթի կարեք, նստեք։ Երեխեքը քնած են, խաբարություն։ Երեխեքից խաբար չենք։ Հələ գիշերը ես իմ երբ Այ այդպես, հələ չգիտենք էլ որ ժամին են քնել։ Ասեմ իրար են ընկել։ Էս ինչ ընտիր եղանակ, հա։ Շատ լավ են։ Տակ, հավեսին։ Շատ, շատ։ Մենակ ասել չկա։ Այ։ Հոնթիկը եկալ են։ Ապեր մեզի պետք է ծովի զոնտիկներից պետք է, ինչ փոքր զոնտիկ։ Մեր բանալին ավտոյի թոքստ է, Համլետ, երեխեք։ Ատե ավտոյի բանալին տե։ Հովո այդ ճյուղը նայել է։ Այս ճյուղը նայ։ Այս տե նայ։ Ամբողջ ծառի վրին էս մեկը աճել է այս ձևի։ Այդքան տեղը ինքը Տենց ինքը սենց աճ է։ Հա, հես այս Ինձ խնդիրը փոշոտման թեմա է, այսի փոշոտում արվե ճղի, չգիտեմ, բողբոջի վրա փոշոտում արվե։ Տոնածառի հոտն է գալիս։ Այ, այնտեղից աչքից մեղուն բերել է, փոշոտում արել սրա բողբոջի վրա։ Էսի նրան նման է։ Ինչ ձեր բան այ։ Ուր է այդ։ Հետա, հետա, նայ։ Համլետ, բայց ինքն այսպես է Իրանից էլ կա։ Հենց այդ նույն ճղի վրա հետևի մասը Իրանից է։ Մասը դրանից է ելել։ Հետևի մասը Իրանից է։ Ինչ որ մի մասից հետո Ես այստեղից էս է։ Մեկ, երկու, երեք ճյուղ։ Բայց չորացել Ծերի մասից է, գիտես։ Ասում է տենց անում, ներսի մասը տենց բան անում։ Հա, ներս տենց են անում։ Էս էլ էսքան է, բեինտենգին, էլ սենց անում, չորնում է։ Հիմա էս ինչու չորացել։ Չորացել չի։ Չէ, իրա ձևն է, Ձևն է։ չորանում է, նորից կանաչում։ Հիմա տեսար էս ճյուղը ինչ է։ Դե հիմա պատկեր, բայց հետո չինեն ա, որ արմատը, նայ, այս Հա։ ճյուղը ինքը իրանն է, բայց էս վերջույթը բան։ Էդի ոնց որ ջարդված լինի, երեք ճյուղ միանգամից սենց ելել է։ Շատ հետաքրքիր է, բայց։ Պատվաստում այլ են, երևի Էդի вообще հետաքրքիր ձևի է։ Էսքան էր էդի առն։ Մի քիչ առաջ տա, որ ստա ավտո չգա կային, էլի։ Ամոյի մոտ է։ Հա, տեղ է, տեսա վերցեմ ես առաջ։ Էսի էլի յոլկի ցեղատեսակը։ Սիրուն է։ Հազվագյուտ տեսակ է էսի։ Ձեր մոտ ոնց որ կրիշները շատ սուր չի։ Չէ, հիմնականում սեփական տների վրա առանց մենք որ գալիս ենք կտանք։ Էս ինչ մոտոր է։ Որ դուք աթոռը պստիկ եք դրել, Հոր ջան, մի քիչ, հոր ջան, մի քիչ հետ էլի։ Ապե ինչ մոտոր է սրա։ Հա, հիբրիդ է։ Թե, թե, մեզ ածալ է։ Հավե սիրուն սալոն է մեջ ապե։ Հա, պանորա, հա։ Հա։ Լավ է, լավ է, հովո, Էրիկա։ Լավ է, լավ է։ Դեմը Հով ջան, մի քիչ առաջ։ Գնա առաջ, գնա, որ դե չկային են, հովո։ Դեմ ջան, արի նստի դեմը։ Չէ, չէ, նստի։ Ա, չէ, ճիշտ ասում, լավ, լավ։ Էս տեղավորում, հա, ոնց որ։ Ամո, ձեր վրով եք սարքել, չեմ կարող մտնել մլնել։ Դու ես մեծ, մենք մեր վրով ինչ ենք սարքել։ Մի հատ էսի տիրել զայրատ։ Էս հիբրիդ է։ Հա։ Ես երկուս մոտոր է, հիբրիդ։ Ես էլ աս խոչ չտրեցի, բայց գնաց։ Բրատ, էսի շատ Համլետ, լավն է, ես էսի, VIP եմ նստած, Երևում է, համ նկարած վերևը նայ դու։ Ասումով ավտո, մեռնեմ ճանից, մենք նոր նստանք։ Համլետ, դու վերևը նայ, քո մոտ ավելի հարմար է վերևը։ Մոտ, հա, վերևից է։ Բացենք հենց վերև։ Թե։ Դե ասա ուր պիտի երթամ։ Ղեկավար ինձ։ Եկավ։ Լսի։ Սիրտը տանում, դեռ Սերգեյ ջան, այստեղ ժողովուրդն հարցնում են, ինչով ես ընտանիքդ պահում։ Լավ է, փառք Աստծո։ Ժողովուրդ, սիրուն մեբել ա հավաքում։ Հիմնական կուխնի, չէ՞։ Հա, մենակ կուխնի։ Մենակ կուխնում է դել։ Ուրիշ ոչ մի բան։ Այսինքն չեմ էլ հասցնի ուրիշ բան անեմ, էլի հետը։ Ես երկու անգամ բան ասես, փուչուրիկ վիդեոներ եմ սարքում Instagram-ում, չէ՞։ Հա, Instagram-ում։ Արագացրած էլի։ Երևում է որ շատ մասնագիտորեն են անում։ Էմի այդ մենք աչ։ Հա, եթանք աչ։ Եվրեների թաղամասով։ Ստե շատ կա։ Օրինակ շոկում էի հաստել։ Ստե community-ն։ Ապեր Ուկրաինայի բանը, Բարիսպել աերոպորտում էի շատ տենում եվրե։ Չգիտեմ Ուկրաինայի դե ինչ կապ ունեն իրար։ Ուրեմն ես էլ չգիտեմ ինչ կապ ունեն, կորոնայի ժամանակ ստե որ չէր համճան Ուրեմն չեմ սևորացել։ Կորոնայի ժամանակ որ ստե հարսանիք թույլ չէին տալի, ասենք ժողովուրդը, ստեղից թռնում էդ էին Ուկրաինա հարսանիք էին անում գալիս էին։ Բայց տենց ինչ կապ ունեն Ուկրաինայի, չգիտեմ ես ապեր։ Դե եկուսում չունե։ Աերոպորտում շատ Ռոմս ստե ա ծնվել մեծ տղես։ Էս Իվանովս։ Հա, հիմա չէ։ Հարսս էլ ա ստեղ ծնվել։ Ժան-Կլոդ Վան Դամն էլ ա ստեղ ծնվել։ Ինչ ա խոսում։ Հա։ Մոտիկ մա ախպեր տղա է, էլի։ Քիփ, քիփ։ Այս մեր երեխեքի Ռոմից Թերեզի։ Հիվանդանոցն ա, Թերեզի։ Հիմա էլ ա հիվանդանոց։ Չէ, հիմա սարքել են ինչ որ ծերանոց պետք ա լինի ինքը։ Լավ հիվանդանոց։ Բայց Ադրինը Ռուսաստան ա, չէ՞ ծնվել, թե։ Ադրինը Ռուսաստան ա ծնվել։ Խաչես ուրիշ հիվանդանոց ա ծնվել։ Էլ հիվանդանոց չկար, երեխա։ Չէ, լավ ա, հարսների կողմից հաջողություն ա, ձերն էլ որ նայում եմ, ձերն էլ։ Չէ, գիտես ոնց ա, իրոք էդի հաջողություն ա, որ խելացի մարդիկ են հանդիպում, ոչ միայն հարսները, նաև իրանց ծնողները։ Ես միշտ էլ, ասենք, այդ ծնողներին ասում եմ, հիմա էլ ասեմ, ես անչափ գոհ ու շնորհակալ եմ այդ ծնողներից, որ տենց երեխեք են դաստիարակել, մեզի տվել։ Մենք տեսանք ձեր հարսների դաստիարակությունը, Մեր խնամիներն էլ, ասենք, դուք ոնց եք, որ մենակ ենք ելնում, մի բան ասեմ, շատ մտերիմ ենք։ Մեր տունը, որ ասենք, առիթ ալնում, երկու խնամիներս գալիս են, նստում են իրար կողք, ընձին նայելով իրար հետ խոսում են, ջոգում եմ։ Ու վախենում եմ մի բան ասեմ, երկուսով կտփեմ եմ, էլի, հա։ Ծեծեն, ծեծեն։ Հենց մեմ են դիվանի են անկյունը, որ կատուն նստած է, այնտեղ խելոք սենց նստում եմ, հա։ Դրա համար մի առիթներին իրար հետ չեմ կանչում։ Առանձին, առանձին։ Այո, այո։ Չէ, լավն են, երկուսն էլ լավ։ Դուք ոնց եք, մտերիմ եք։ Շատ լավ, անգեր, տես բլին, Սերժ ջան, տես։ Ես չգիտեմ, խի ասենք, էս տռած կալցուն, Կատակով, Եվրոպայով կալցուն ստեղով է միանում, էլի, ասենք Գերմանիայից, Հոլանդիայից, որտեղից ասես ստեղով է այդ։ Ուզլովոյ ցենտրն է։ Հա։ Ապեր դե խրամիները, որ խրամիները իրար հետ լավ չեն, երեխեքները իրար հետ լավ չեն։ Դրա համար լավ է որ լավ է։ Հա, հա, այդ միանշանակ։ Ինչ տարբերություն, ում ծնողն է։ Ամեն դեպքում մոնդքուր, պարզ։ Մենք մեր խրամիների հետ, մեր երեխեքից բամբասում ենք, ոնց որ ասած, էլի, նեղվում ենք։ Դե հիմիկվա ջահելությունը մի քիչ տեղեր կա, որ շռայլում են, ծնողը սիրտը ցավում է, նույնն էլ իրանց։ Հա, իրար հետ ասում ենք, սենց ոնց կլինի, բայց չենք էլ խոսում, ինչ անենք, ինչ խոսենք։ Խոսենք աշկներից ընկնենք։ Էլ մի ասա։ Էս իմ գործի ճամփեն է։ Երեխեն տեսար այդ արևի մեջ, ակուրատնից մեր։ Հա։ Չգիտես, խի դառել է ստեղ արդեն ոչ շաբաթ, ոչ կիրակի, միշտ պռոբկա է։ Իմ չեք հասկանում ինչի համար, միշտ բան ապեր, ամեն առավոտ սենց ես գործի դու։ Հա, ասենք մեր օֆիսն է այստեղ, ու այնտեղից արդեն որ պլան չեմ ունենում, որ հասցեմ դե այդ համասեն գործ անեմ։ Սեր, իսկ քանի րոպե ես այդ առավոտ գործի։ 10 րոպե։ Հա, չէ, լավ է, 10 րոպե։ Հա։ Նորմալ է։ Որ պռոբկա լինի, շատ չէ 15 րոպե, բայց որ բաց ալեմ 7 րոպե, հենց ցույց կտամ։ Էսի հենց իմ ճամփեն է։ Անտվերպեն։ Հա, Անտվերպեն, էսի հետ մենք հիմա եվրեների թաղամասը, կարող մի հատ շեղվեմ, տենակ։ Հեսա կշեղվեմ մի հատ։ Հələ շեղվենք տենակ։ Հետաքրքիր է։ Հա, հետաքրքիր է, հա։ Չգիտեմ, լավ է, դե հա, հարմարվել ենք։ Հայերը լավն են, ասենք բավականին հայեր կան, հայկական խանութով, ամեն ինչով։ Այ որ հայկական խանութ կա, այդ լավ է։ Հա, ռուսական խանութ, հեսա, ստեղից մի կիլոմետր են կամ ռուսական խանութ։ Այդ իմ գործի մոտ միշտ պաստանի, ասել եմ, էլի։ Երկու հատ ելելներ, ես էլ կքշեի։ Դրան պրավա Շատ արագ ա քշում ես։ Էլեկտրական Ջան, Երեխան ո՞րն է, բա որ շներին կատուներին են դնում մեջը։ Ինձ մի հատ տար, բայց թե հիմա մի հատ տար կլինի, հետո երկու հատ էլի, հո ինչ կլինի։ Արմինը որ արագություն հավաքեց, դա 4 հատ կա դառնում։ Մեր քաղաքապետի Դրան պրավա, իհարկե։ Չէ, չէ, չէ։ Այ մարդու որտեղ քշես էլ մեր բորդուրների վրան։ Չնայած մեր մեր մոտ դուրա հեծան Սրանցը հատուկ իրանցը գծով եթում են գալիս են։ Մեր մոտ հել ես փողոցով քշես կտան տակ։ Խեքը չիպ են արել, բան են արել, հա։ Էս սրա բանը ինչքան է հարկը տարեկան։ 377։ Բայց իմ 200-ը 690 է։ Հա, բայց խչոյինը 1150 եվրո։ Հա, բայց էսի հիբրիդ է, դրա համար է։ Հա, հա, խչոյինը 1300 է։ Մի քանիսն ոնց է մոտորը։ Դեմ քանիսն ոնց է խչոյի ավտոմատը։ Է որ երեք հասնում կպ կպ շատ կլինի։ Մեծ աղջոյ մոտորը Ռոմինը ինչքան է։ Ռոմինն էլ է հիբրիդ, թե մետքա մերինն է։ Հեսա, հեսա էթան Եվրեին, հո։ Մազերները խուզում են։ Հա, կնամիկ լրիվ պարիկ է։ Պարիկ դնեն։ Հենց ամուսնացան, պիտի խուզեն մազերը։ Հենց հարսանիքի ժամանակ։ Քեզ բան, մեկ չէ նման է։ Կլոր տղա էր։ Չաղլի, կերած խմած եվրեի տղա։ Ոնց հալնում ինչ հալնում։ Որ ամուսնանում են եվրեները, հենց հարսանիքի օրը գլուխները քաչալացնում են։ Կանանց։ Ու պարիկ են դնում։ Կանանց հետո։ Հեն են եվրեները։ Հես են, որա շատ շատ իրա։ Ստեղ աշխատանքային օրերին լրիվ եվրե է փողոցը։ Էս իրանց թաղամասն է, հեն այլ էս մեկի։ Օ, հենա, էդի գլխարկ է, թե բան։ Գլխարկ։ Սերբանդա։ Միշտ զարմանում էի ոնց են սրանք պահում իրանց գլխի վրա։ Բայց ինչ հին ազգ են ու իրանց Հա, բայց իրանք չեն, հա, չեն մոռանում։ Պահում են իրանց շատ ուժեղ են, հա։ Ադաթը բանը։ Էլ առաջ են գնում։ Են, են, այնտեղ գա։ Թե մենք ստեղ, են կլոր բաները որ կա, դե այն բանի որ ուզեցել են ոչնչացնեն, ինչքան են կոտորել, բայց իրանք իրանց բանը, իրանց պահել, հա, իրանց միությունը, հա։ Հա, իրանք ամեն մեկը 8-ից 13 երեխա են ունենում։ Հա։ Այդ Շիսկուլով բանը ինքը իրանց Քրիստիան ոնց է կրոնը, այդ իրանց կրոնից է կախված այդ բանը։ Հա, հա, կրոնից է կախված, իրանք շատ աստվածապաշտ են։ Այ ասես մտնեմ։ Իրանց կրոնը շատ է, հեսա։ Հա, հա։ Ազները մի նման են, հա։ Էն է աղջիկներն են։ Բայց գլխարկը ինչ է, գլխարկը ինքը մորթուց է սարքած։ Իսկ այդ ամեն գլխարկը 2500-ից 3500 եվրո է։ Երևում է բնական մազը, որոնք կան ստույգ է։ Բայց էդի ձմեռային բնական մազից է։ Այդ գլխարկը ձմեռային սեզոնին են դնում։ Չէ, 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 չէ։ Հիմա ամառն էլ որտեղ ասենք։ Բայց մեր մոտ ամառն եկել են այն կլոր գլխարկներից, երևի շոքի համար։ Չէ, այդ կլոր գլխարկն էլ կարան միշտ դնեն, այս ցիլինդրներն են դնեն։ Իսկ էնի ասենք որ հենց հեսա նայ առիթ կա, աղջկա հերա, տղու հերա նշան դրեք, հա, ամուսնությունա կամ ասենք իրանց գլխարկներից են դնում, ամառը մեր մոտ գալիս են։ Ասենք, հա, մարդկան նենց էլ է դնում, բայց հիմնականում մի քիչ ոչ միշտ են էդի կրում։ Հա, տոնական ինչ-որ առիթների։ Ու իրանց մոտ Այսօր շաբաթ է, տոն։ Ամո, էս ինչ է։ Պրազդնիկ է, իրանք հիմա ոչ հեռախոս են միացնում։ Բայց կայնացնելն էլ են իրանք։ Տուն որ եթում են, դուռը խփում են, զանգը չեն տալի, որտեվ չի կարելի, ասենք, հոսանք օգտագործել, բան, դե տելևիզոր էլ չունեն։ Ուրբաթ իրիկուն իրանք սաղ լույսերը վառում են, զալի, սպալնայի, տոնական օրը, ամեն տեղ, հա, որպիսի լույսը չանջատեն, միացնեն։ Հա։ Հա, շատ հետաքրքիր բաներ ունեն։ Ու իրանց ամեն ինչ փակ է, չեն աշխատում, փող չեն տալի, այսինքն գործարք, բան, ոչ մի բանի հետ չկա։ Ազատ օրն է։ Տենաս ամուսիններով ոնց են յոլայցնում։ Ամուսիններով Էդ էլ գիտես։ Հա, ոնց չգիտեմ։ Յա։ Հա, բայց ասեմ ամուսիններով պրոստը չէ, Շաբաթ կիրակի օրերին մտածում եմ ոնց ասեմ կրանից։ Դու խնդրում ես, բայց հեսա էդի տենց հա։ Ոնց ասեմ կրանից, ոչ ոնց ասեմ։ Էսի մեր օֆիսն է, հեսա։ Էս ավտոն սպիտակ որ կայանց է։ Էս Լուգանո դիզայն, հա, էդի մեր օֆիսն է։ Հա։ Էտա։ Հա։ Տենց մինչև վերջ էթում է, էլի։ Շատ սիրուն է, մեջ ափսոս բացելն է կարելի։ Սել պապին իր ջորջարով։ Ամուսնությունը։ Հով ջան, գիտես ոնց է։ Են, անդե առիթ կա։ Իրանք աղոթելու օրն է։ բանը նենց չի, որ սովորական մարդկանց նման երբ ուզենան քնում են։ Հա։ Հատուկ օրեր ուներ, ասենք վերևից հրամանք է։ Աստվածային օրեր ուներ։ Հա, ասենք դե օրեր կա բնականինը։ Այդ հեռախոսների պահն էր այդ այգի։ Ֆիլտր է դրած, շատը կնոպկեքով հեռախոսով են անում, որտեվ ասում է հեռախոսը մարդուն փչացնում է ոնց որ տելևիզորը։ Իսկ գործի բերումով ով որ ասենք ունի սմարթֆոն, ֆիլտր է դրած, ասենք որ լավ վիդեոներ չի գալի։ Հա, ասենք իրանց հավատքին հակառակ վիդեոներ որ չգա, չեն կարող նայել։ Պարզ է։ Ինչքան հնարավոր է, ոչ մի իրանց այդ ալբիչյան պահում են, էլի, դա հադաց է։ Դե ինչ որ iPhone ես առնում, սանոն YouTube կա, բայց իրանց Բայց ինձ թվում է այդ գլխարկով տեսակը, այն սովորական տեսակը երևի նորմալ ապրում է։ Իսրայելում 10%-ն է հավատացյալ այդ հավատքի, հա, այդ ձևի։ Իրանք են տենց պահում ու իրանք այս պատերազմին դեմ են, որտեվ իրանք մահին դեմ են, սպանությանը դեմ են։ Էդի ես իմ ինչ բան պետք է լինի, որ ասենք կողմը լինի։ Հիմա ստեղ թաղամաս կա, որ իրար հետ ապրում են մառոկները, ասենք, եւ հարևաններ են, հա, ու առանց վախենալու։ Ընդեի հեռախոսների իրանց Ժողովուրդ ջան, Սերգեն ինչի համար էսքան շատ մոտիկից գիտի, որտեվ երկար տարիներ իրանց հետ աշխատել է, ու իրանց շատ-շատ լավ ընդունում են։ Դե բնականաբար աշխատանքի ժամանակ խոսանք, պատմեն, էլի, դե քեզի քո հետ կիսվել են շատ բաներ։ Ուրախ համ ջան, ասեմ, ուրբաթ օրը, հինգշաբթի օրը ոնց որ իմ շաբաթվա վերջի օրը լինի, ուրբաթ օրը ստե սաղի մոտ ֆեստ է, բան է, ոնց որ առիթը լինի, որ շաբաթը իրանք այդ ամեն ինչը անջատում են ու մեկը մեկին շնորհավորում է, էլի, բան, ոնց որ տոնը լինի, հա, ուրբաթ օրը որ գործ ալնում, այդ հիմա անում, բայց կեսօրին արդեն հավաքվում ենք իրար հետ ու զրույց ենք անում։ Ու իրանք սիրում են իրանցը ներկայացնեն։ Հա, ու տես որ զրուցում ենք, այդ մենք միտեղ հա միասին ժամանակ անցկացնելու, տես զրույց ենք անում, հա, մեկս մեկի բաները, բայց որ իրանց ասում ես, շատ մարդիկ են գալի դիմում, ասում են մենք ուզում ենք եվրե լինենք։ Մեր հավատքը ուզում ենք փոխենք, իրանք բացատրում են ամիսներով, ցույց են տալի, ասում են չէ։ Բայց մարդիկ կամ փոխում են։ Դե ոնց որ կա մուսուլման, որ քրիստոնյա է, հա, բայց շատ դժվար է եվրեներինը։ Այդ սինագոգը, չգիտեմ, ասենք, ընդ բրինձը կերար, պետք է 6 ժամ հետո նոր միս ուտես, չի կարելի։ Իրանք ունեն իրանց առանձին կուխնյան, բրինձեղենի, կաթնեղենի, մսեղենինը առանձին է։ Ունեն երկու հատ սառնարան, նույնը, ունեն երկու հատ աման լվանալու ապարատ, էլի։ Ասենք իրանց է պետք է իրար հետ չլինի։ Մեկ էլ տարվա մեջ մի կուխնյա ունեն առանձին։ Մի հատ էլ կուխնյա ունեն, Պեսախ է կոչվում էլի։ Պասկի, в общем, Պեսախ է, մեր պասը որ կա, այդ ժամանակ իրանք 10 օր են այդ կուխնին օգտագործում։ Լրիվ մաքրում են, ներքևի պլինտները հանում են, լրիվ մաքրում են, շատ մաքուր պետք է լինի։ Ու այն մյուս կուխնիները ֆոլգայով, ցելոֆանով փակում են, այդ մի շաբաթը մենակ այդ կուխնիով ուզի սնվեն։ Ու այդ մի շաբաթը 10 օրը որ պրծավ, էդի էլի լրիվ մաքրում են, լրիվ փակում են։ Հա, ես վիդեոների մեջ ունեմ, հեսա այդքան ցույց կտամ, որ դռներով փակում է այդ կուխնին։ Հա, փակում են ու վсё, այդ կուխնին իրանք 11 ամիս չեն, 11 ամիս երկու շաբաթ չեն բացում։ Հիմա բանա դուս եկանք եվրեների թաղամասից։ Հա, դուս եկանք, ցենտրում է թանկ։ Ոչ, շատ է տարքիր բաներն են, ադատներն Հա, բայց իրանց հարգանքը մեր հին ժամանակների նման, ոնց ենք մենք առաջ տատիներին, ասենք պապիներին, ծնողներին, իրանք այն ժամանակվա այդ հասկացողությամբ, այդ հարգանք պատվով ժողովրդի հետ վերաբերվում են։ Բայց որ երեխեն իրանք այդ ձև են, իրանց երեխեն ծնվում է, իրանց երեխեն պարտադիր պետք է իրանց նման լինի, թե ինքնավորոշում։ Հա, հա, ինքը երեխեն ոչ մի բան չի կարող որոշել։ Ստե դաժե հիմա իրանց մոտ ամուսնությունն էլ է բանով միջնորդով։ Եվ ամենակարևոր հարցը, հարսը պետք է լինի հարս, թե լինի կապ չունի ինչ։ Չէ, հարսը պետք է լինի հարս։ Հա։ Ու քաչար։ Ու որ նշանվում են, էդ էլ ասեմ։ Ու ասեմ ոնց է։ Սկզբից ծնողները էթում են, իրար հետ խոսում են, հետո տղու ծնողները աղջկա հետ են էթում խոսում առանձին։ Եթե ծնողները հավանում են, ասում են դե լավ, Մի շաբաթ հետո մենք մեր տղու հետ կգանք, մի հատ է դուք իրար հետ խոսաք։ Եթում են իրար հետ խոսում են, նշանակում են, նշան դրեք։ Եթում են նշանում են, ասենք եթե հավանեցին, էլի, հենց նշանվան պրծան, մինչև հարսանիք, հարսանիքը պիտի լինի ուղիղ 3 ամիս հետո, չպիտի երկարի։ Մինչև այդ 3 ամիսը հարս ու փեսան իրար չեն տենում։ Չի կարելի։ Սերիալների մեջ էլ ա տենց բաներ։ Պիտի չտենան։ Ու ասենք անկախ դրանից ով ուզում է մահանա իրանց ազգության մեջ, թեկուզ ծնողը մահանա, եթե Աստված այդ օրը նշանակել է, որ պիտի հարսանիք լինի, իրանք այդ հարսանիքը պիտի անեն։ Տեղափոխում չկա։ Բանը քեֆ ուրախությունով են անում էլի, թե ուղղակի Հա, բա ոնց։ Թե ոնց ես կլոր պարում են։ Բա ոնց, բա անենց քեֆ ուրախություն։ Ես շատ եմ եղել տենց հարսանիք։ Թեմոն էլ ա եղել միջայլոց։ Բա։ Այդպես որ տղեկ ով տեղ թռնվեք, էդի Ու բանա, գիտես, չէ, զալը կիսած է, սենց զանավեսկով կիսած է, հա, կանայք առանձին են, հա, տղամարդիկ առանձին են, հա, սենց հեռախոսով որ նկարում էի մեր ընտանիքի համար, էլի, որ նայենք, հենց ասեցին, դու արխեին կարաս էդաս մտնես, քեզի պրոբլեմ չկա, էդաս կանանց նկարես, հա, որ էդ մեմ նկարելու սենց, այդ նկարելու պահին, դե ես որ կուխնի եմ հավաքում իրանց կուխնիները, սա հիմնականում այդ կնանիքի հետ է, չէ՞։ Որ նկարում եմ եկել, օ, հալո Սերգո, հալո, հալո, սենց որ նայում ես էկրանին, արա ասում ես, սա կնանիք քեզ են ճանաչում։ Բա։ Հա, դե արի բացատրի որ բանա, բայց շատ իրանց հարսանիքներն է շատ հետաքրքիր է անցնում։ Մենակ հարսի պարի ժամանակ, հարսը որ պարում է, հոր հետ ու աղբերների հետ։ Ասենք Մուշեն ինքը ունի մի աղջիկ 8 տղա։ Մուշեն ո՞վ է։ Այդ իմ շեֆը։ Հա, հա։ Մի աղջիկ 8 տղա, իր հարսանիքին, իր աղջկա հարսանիքին, որ պարում էին, ուրեմն պապներ, հերներ ու այդ 8 աղբերները, Այ քեզ բա։ Հա, այն հորողբոր տղեկը, հորքուրի տղեկը արդեն տեղ չկար, որ գային պարեին։ Շատ հետաքրքիր է, բա։ Քանի տարի ես իրանց հետ Ես 14 տարի ու կես։ 14 տարի ու կես, հա, իրանց հետ եմ։ Շատերի կանայք զանգում են ինձ խնդիրի դեպքում, որ ասենք ամեն տղամարդու իրավունք չունի իրանց կինը զանգի։ Բայց այդ տենց մտերմացել եմ ես բոլորի հետ, շատերի հետ էլ, ոչ բոլորի, հա։ Ոչ եմ։ Դե քոնը շատը գործի բերումով էլ է, Հա, գործի բերումով, դե հա բա ուրիշ ոչ չի Դե բա հրավիրելու կաֆե։ Դե Հա։ Էս ինչ են բերել Չգիտեմ թե։ Այնտեղ մի հատ հետաքրքիր բան կար։ Հեսա կեթան Եկեղեցու կողքին էլի բան է, եկեղեցի թե Հա, հա, հեսա կեթան։ Բայց վայրը չկա անգեր, որ ասենք կնիկ դրանց մեջ չլինի, ասենք ուզենա ֆրացող են։ Այն Համ ջան, հնարավոր չի, այ։ Ես համենայն դեպս այսքան ժամանակ չեմ տեսել, բայց բաժանությունը լինում է։ Էդ էլ ասեմ։ Իրանց կրոնական ձևով։ Հա, բաժանություն լինում է, այդ ռաբայը պիտի էթա, այդ ամեն ինչին, Ամենամեծին։ հա, ռաբայը։ Հա, ու ստեղի այդ մեծը, ասենք, օրինակը ու ինքը ոչ մի, ասենք, սխալ քայլ իր կյանքում, որ հանկարծ տենց բան անի, չէ՞։ Կհանեն կգցեն դուս իրանց ազգությունից։ Էդի շեխի նման բան ա դառնում։ Հա, ոնց որ կաթողիկոս։ Ինքը ինչ ասում։ Նա որն ասում է, Նստում է պատմությունը Նստում է ծնողների Արմեն, հետ։ դու մեկ շատ ես եվրեյներից իմանում, որ ես կարծացել։ Որովհետև մուսուլմանական պատմություններին նման է։ Իրանց հավատքի մեջ էլ է այդ Հա, մեծի, հա, մեծի, շեխի հա։ հնազանդությունը կամ եթե այդ տղեն Սորվի, Սերգի։ հարսի կողմից բաժանում են ի կողմ հարսի օգտին ամեն ինչ, աշխատեմ։ Այ տիկին ջան, Արա, ճիշտ ասում, ուր ես եկել մտել։ Էսի բելգիացի չի, դրա համար է սենց Հա, մեղք ա, ոչինչ, մի բան։ Պայլակ էր։ Մեղք ա, շփոթել է մտել էր։ Տարբերում է, կազմում։ Մենք գիտես քանի անգամ ենք ով էր արդեն թարշ ճամփա մտես դե։ Հյուրերը դժվար է սովորեցնել, բայց այսինքն ինչ շոկեց Գրանդ Բազար։ Բա հիմա ոնց ենք կայնելու միտեղ։ Հեսա մի հատ պարկինգ կգտնենք։ Հեսա էդանք մտնենք պարկինգ։ Ստեյ պարկինգը լավն է, չէ՞, Սերգ։ Որտե ինը։ Դե հիմա էդ մեն դե։ Թեմ դու կենտրոնն ավելի լավ կիմանաս։ Ստեյ կրված է։ Մարդ չի կարող Այսինքն ոտով էդ մենք վագզալ, պրոստը ժամանակ չունենք, թե չէ ստե ոտի շատ սիրուն շենքեր, շատ Կարագ-արագ գնանք հա։ Հա, բայց մի հատ ելնենք գետի բերան, չնայած հա դե Հեսա իջնենք, որտեղ վանգանք սիրուն է։ Մենք պիտի իջնենք երևի։ Չէ, չէ, իրար հետ գետա։ Հա։ Այս միրը ինչ է նշանակում որ գրած։ Մեր, էսի ոնց որ մեր ցենտրումն է, էլի։ Ա, կենտրոն։ Так, 15 րոպեն, մի ժամ, ժամը 3 ու No, no, it's okay. No, no, just I want to ask you hybrid I can park or not, but it's okay. Thank you. Yeah. Մի հատ տոմս վերցելուց այդքան որ խոսացիր, բա որ այո, Չէ։ այդ ասի շատ խոսացիր։ Միամիտ սխմեցի, հա, մենք միշտ սա ենք գալի, պրոստը որ եկալավ, ասեմ հիմա խոսամ էլի։ Թեմ կաբելը ստե չի, որ դեմի դնենք զայրատքի, Ընդ լվա բերիստե սրբի։ Խանա ջան, հետո կխոսանք, ելել ենք ման գալու։ Ելել ենք պտույտ տալու։ Ո՞վ է թեմ։ Թեմայի հորեղբոր աղջիկն է։ Բարևի։ Հա, բարևում է։ Բարևի, բարևի ասա։ Այս Թեմայենց բարեկամներն են եկել։ Թեմայենց բարեկամներից են։ Որ